պահանջ պատասխան կայացավ վճիռը, որը երկար ժամանակ էր, հա, այս դատավարությունը ընթանում էր։ Ինչ կասեք Արթուր Վարդանյանի մասով, եւ հաստատ նա դատապարտվեց, քանի տարի մասին է խոսքը, եւ ընդհանրապես ինչ կասեք վճիռի մասին։ Շատ լավ։ Նախ հրապարակվեց եզրափակիչ մասը, իրավան ստանանք ամբողջ դատական ակտը, որի հետ կապված համապատասխան միավական հետևություններ կարելի։ Միանշանակ է նա, որ բողոքարկվել ենք ուսանված կարգով վերադասվածյանին, բայց ըստ հրապարակումից տարօրինակ է, իհարկե պետք է դատական ակտն էլ նաև։ Ըստ էության նախ գործը ինք հնարավորի սարկածին գործ է, եկավ հանգրվանից նաև այս օրերը և կարծվում ապագա չունի, դա իմ իրավապաշտպանից կարծիքն է։ Այդ վերջին ժամանակ տարօրինակ եմ համարում առերևույթ պատվիրատուին փորձաշրջանը տալիս առերևույթ կատարողներին երկար ազատազրկումներ։ Դա իրավակիրառ պրակտիկային ոչ միայն հարիք չէ, այլ շատ վատ նախատեպ կարող է լինել, որտեղ որպես կանոն պատվիրատուն ավելի մեծ առերևույթ պատվիրատուն ավելի մեծ պատասխանության պետք է հետարի, քան ստե իրավանք կատարում։ Ամփոփելով միտքս ասեմ, որ ռազմից են արձագանքել ուսա հնարածին մեղադրանքներով կայացվեց դատական ակտը, դատական ակտը ստանալուց հետո Պարոն Բաղդասարյան, ինչ քանի տարվա մասին էր խոսքը առաջին Ահաթյանի դատարանի Արթուր Վարդանյանի մասին։ Արթուր Վարդանյանի վերջնական ժամկետը թողնվեց 9 տարի, նաև հաշվի առնելով, որ տևական ժամանակ տվել է Ահաթյանի մեկուսարանի մոտ 3.5 տարի, կարծես 4 տարի, բայց չեմ կարողանում հիշել, անվես դա, ասենք 13 տարուց 14 տարուց անվես նստած, և ընդհանուր մնաց 9 տարի ազատ։